Սիրելիներ, ողջույն, հուսով եմ լավ եք։ Այսօր ձեզ բերել եմ նոր unboxing վիդեո։ Հուսով եմ դուք հասկացաք իմ կողքի խառնաշփոթ իրավիճակից, տոպրակներից։ Եվ ուզում եմ այսօր unboxing անեմ մի քանի խանութներից գնված ապրանքները։ Սկսեցինք, սկսենք սրանից։ Ամառային գլխարկ։ Սենց չի սազում իհարկե, որտեղ մազերս կապած է, բայց ինձ թվում է, սա ինձ հաստատ պետք կգա։ Գնացինք առաջ։ Մյուսը իմ ամենասիրելի գնումն է, ուրեմն գնել եմ իմ սիրելի Adidas-ները։ Շատ եմ հավանել այս տարբերակը և այսօր գնեցի։ Գնացինք առաջ։ Ուրեմն գնել եմ սենց, ուրեմն ինքը սեթ է, մեջը մարմնի խնամքի միջոցներ, 4 հատ, ուրեմն մարմնի միստ, մարմնի հեղուկ, մարմնի գել և մարմնի յուղ։ Սա նվեր եմ տանելու Հայաստան։ Так, մյուսը փոքրիկ մանկական պայուսակ, որը էլի նվեր եմ տանելու Հայաստան։ Ուրեմն Forever 21-ից առել եմ սենց մեծ ջինս է, փափուկ ջինս է ինքը։ Փափուկ ջինս է, շալվար, բայց իմը չի էլի։ Այսպես։ Գնացինք առաջ։ Տոպրակները դասավորեմ։ Ուրեմն Old Navy-ից գնել եմ երեխաներիս համար ամառային պիժամաներ։ Սենց, սա տղայիս համար, սա աղջկաս համար։ Այսպես, գնացինք առաջ։ Ուրեմն, քանի որ ես իմ հեռախոսը փոխել եմ, 14 Pro էր, հիմա 16 Pro Max է, և գիտեք, 14 Pro-ի զարյադնիկի հատվածը ուրիշ ձև էր, իսկ 16-ին էլ լրիվ ուրիշ է, երկուսն էլ Type-C է։ Հիմա 14 Pro-ին Type-C չէր։ Քանի որ ես ինքնաթիռի մեջ չունեմ զարյադնիկ, դրա համար գնել եմ այսենց զարյադնիկ, որ ինքնաթիռի մեջ հեռախոսս կարողանամ լիցքավորել։ Գնացինք առաջ։ Տղայիս համար գնել եմ սենց սիրուն կետեր։ Ուրեմն գնել եմ խնամքի պարագաներ ինձ համար։ Ուրեմն գնել եմ կոլագեն, գնել եմ վիտամին C և կոլագեն գիշերային դեմքի կրեմ և գնել եմ վիտամին C և վիտամին E դեմքի կրեմ։ Գնացինք առաջ, ուրեմն գնել եմ սենց արձանիկներ, երկու հատ նույնից, էլի տանելու եմ Հայաստան։ Ահա, գնել եմ սենց սիրուն ամանիկով մոմ, հոտը, ճիշտն ասած, հավանեցի։ Սա այսպես։ Սա գնել եմ խոհանոցի համար, այստեղ լցնում ենք ամանի հեղուկ, այստեղ դնում ենք գուբկաները, հարմար բան է։ Գնել եմ ինձ համար, քանի որ ես մոտակա երևի, ինչ, այս ամսվա վերջ գնալու եմ Disneyland, համապատասխան հագուստ եմ գնել։ Ինձ թվում է սիրուն կլինի։ Սա այսպես։ Գնել եմ սև գույնի գլխարկ, սովորական սև գույնի գլխարկ։ Եվ ամենավերջում գնել եմ սենց ինչ-որ կտորից սիրուն սփռոց։ Չգիտեմ ինքը որքան է չափերը, բան, ստեղի չափերը մի քիչ ուրիշ է։ 152 սանտիմետր, 213-ի վրա։ Ահա, մի խոսքով, միջինից մի քիչ մեծ սեղանի համար է, սա տանելու եմ հետս Հայաստան։ Ինձ թվում է սիրուն կլինի խոհանոցի համար։ Այդպես։ Եվ ոնց որ թե վերջ։ Գնումներս այսօրվա համար այսքանը։ Հուսով եմ կհավանեք այս վիդեոն, եւ եթե լայքերը շատ լինեն, ես խոստանում եմ, որ նմանատիպ վիդեո էլի կնկարեմ։ Իսկ այժմ ցտեսություն։